Ամերիկի շերտեպուլի շտադեպիս պրեզիդենտիս ջո բայդենիս մեր սարջովնու կանդիդատուրիս մոխսնի շեմդեք վիցե պրեզիդենտ կամալա Հարիսիս խարդամջերեպմա սարջովնու կամպանիիսիս դոնացիի սախիտ 10 միլիոն դոլարձե մետի գայիղես. Հարիսիս գունդիս ախլա պարտեի սույս դախմարեպիս գախանգուզլիվ է բասապիրեպ են։ Հոգորս գամոցեմա New York Times իծերս որեսը սոցիցրի շեմդեք ես դեմոկրատի է բիստույս խոյլած է մաշտաբուրի ոնլայն կոնտրիբությիա։ Ունգրետի Եվրոկավշիրիս մեր բլոկիս ձևրի կեղնը բիստույս ուգրայնի սամխետրո դախմարը բիստույս դախարջուրի թանխեպիս անազգավոր է բաս մանամդը դաբլոկավս վիդրեք իևի Հուսետի դան լուկ ոյլիս նավտոբի սակութար տերիտորիազը դայիվից խոս 6 միլիարդ 500 միլիոնյանի էվրոս գիրեբուրեպիս կոմպենսացիար ոմերից Եվրոպի սամշիտոբո միսիի տարիս գատվալիցին է բուրի, գնացխադա պիտեր Սիարտոմ։ Ուգրայինաշի ռային մետորլի սաբրզոլու մասալեպի սաց արմուաշենտ է, բամիշը սախեպ ինպորմացի ես երաղիս ծարմոյբելի գերմանուլի կոմպանիս պրես համսախուրի արձերեպս։ Մատից նոբիտ գերմանուլմա կոնցերնմա ուգրայինիս պտավրո Ամերիկուրի Coca-Cola կոմպանիս մոգեպատա շեմոսավրեպի միմդինարեցրիս մեհորեք արտալշի գայիզար, դարոգործ պինանցուրի անգարիշ գեպիտան իրկվավա գլոբալուրմա կոնգլոմերատմա 12 միլիարդ դոլարից մոցուլովի շեմոսավրիս միղեպաշեց զլորած, թիտքմիս 6 միլիոնի դոլարի թաղեմատեպա պրոգնոզիրեպուլ մաչոնեպելս, գազրդելիա կոմպանիս ծմինդա մոգեպացտա միմդինարեցրիս մեհորեք արտալշիիս 2 միլիարդ 800 միլիոն դոլարշի ադգենց, կոմպանիս խամտղանիլոբա էլիստրոմ ծվազ Coca-Cola-ս շեմոսավրեպիս աշոլոտ 10% գայիզրդեպա, ամժամատ Coca-Cola-ս աբազրուկ կապիտալիզացիա ուրաս 80 միլիարդ դոլարս աղսոցտա կամագրիրեպելի սասմերեպիս իմց արմոյբելի կոմպանիեպիս գլոբալուր ռեյտինգշի իս ուպիրովոր լիդերիա։ Կադաղթեպիս էրթերթի ումցխուլեսի Սայրթաշորիսո կոմպանիիս վիզաս մաղալի թանամդեպով բիսպ իրիս ինպորմացիտ, կասուլցալս կոմպանիամ 80 միլիոնի թաղլիթուրի տրանզակցի աղկվետամ, բատմա ճամուրմա մոցուլովամ 40 միլիարդի միլիարդի դոլար սխեբոդա, ես տանխակի մշշը պուրոմ գոպիլիգոմ սոպլիոս մեզ ամեղ ուելազեմ սխիլի էկոնոմիկա իկնեբոդա։ Ալոնեջի ումուշ էվրոբիս դոնե 8.3%-ამდე დაეცა ინფორმაციას WPostის სტატისტიკის ცენტრალური სამმართველოს მონაცემებზე დააყნობით ავრცელებს. ივნისში პოლონეთში ოფიციალურ უმუშევართა რიცხვის 7.5%-ამდე შემცირდა. ეს ყველაზე დაბალი მაჩვენებელია 1982 წლის ივნისში შემდეგ. პოლონეთში სულ 17 მილიონი ადამიანი არის დასაქმებული საიდანაც სულ განაკვეთზე 16 მილიონი ადამიანი მუშაობს. პოლონეთის სტატისტიკის სამმართველოს უმუშევრობის მაჩვენებლები ევროსტატის მონაცემებისგან განსხვავდება. ევროპის სტატისტიკის სააგენტოს მიხედვით ქვეყანაში ումուշ էվրոպիս դոնեմ խոլոց 3%-ამდე რაც ევროკავშირის ქვეყნებს შორის მეორე ყველაზე დაბალი მაჩვენებელია. Արաբետից գայերթիան է բուլի սամիրուեպիս ավիակոմպանիա էր առաբիա ապիրեպ սոմխետ սասամարդլոշի ուչիվլոս, ամիշը սախեպ գլոբալ արբիտրեիշն ռիվիույի ուզգեպա, դավա ուկավշիրդեպա սոմխուր էրովնուլ գադամզիդա վլայ արնաս ռոմերից օրետես ոզ դերծել շեիքնադա էր առաբիասադա անիվիս էրտոբլիվիս հայց արմոս արմո ադգենց, աղնիշնավ ժուրնալի, մանամդ է սոմխետիս պտավրոբ ամավիակոմպանիա վլայ արնաս պրոյեկտից արումատ է բլադաղիարա, սոմխետիս տերիտորի ուրի մարդույս ադա ինպրաստրուկտուրիս մինիստրիս մոտգիլ ես արմեն Սիմոնյանց արդա ու կոնկրետ է բիավիակոմպանիաշի արսեպուլի սիրտուլ է բիս միզեզի մագրամ աղնիշնարոմ էս իրիտ դատ պինանցուրի սակետխիա։ Գասուլցած գլոբալուրի տուրիզմիս մկ է 3 զրդա դապիկսերդ, դարոգործ գայերոս տուրիզմիս օրգանիզացիս մոնացմեպի աչունես պոսկովիդուրի ռիաբիլիտացիս պրոցեսի խոլազ է ուկետ շերտեպուլ մաշտադեպ մագայի արադա 6 ամիսատ խոլազ է մետի շեմոսավարիս դահագեներիրա։ Որեթե սուզտես
ინგლისური დამსვენებლების რაოდენობის მიხედვით მსოფლიოში ყველაზე პოპულარული მიმართულება საფრანგეთია. 2023 წელს ქვეყანამ 74 მილიონი ტურისტი მიიღო, რაც მეზობელი ესპანეთის მაჩვენებელს 1.6 მილიონი დაღემატება. ამ ინდუსტრიიდან მხოლოდ გასულ წელს საფრანგეთმა 200 მილიარდი დოლარის კონტრიბუცია მიიღო. საფრანგეთის მსგავსად ტურიზმიდან თითქმის იდენტური 200 მილიარდამდე შემოსავალი მიიღო ჩინეთმაც, თუმცა გასულ წელს ქვეყანაში დაფიქსირებული ვიზიტორების რაოდენობა საფრანგეთის შედეგს 20 მილიონზე მეტი ჩამორჩება და მხოლოდ 50 მილიონით განისაზღვრება. საფრანგეთის შემდეგ ევროპაში ყველაზე პოპულარული ტურისტული მიმართულება ესპანეთია და ამ სტატუსს როგორც საერთაშორისო ვიზიტორების რაოდენობა, ასევე მათგან მიღებული შემოსავლებიც ამყარებს. ევროპის კლიმატის სერვისის კოპერნიკასის ინფორმაციით მიმდინარე კვირის ორშაბათი ისტორიულად ყველაზე ცხელი აღმოჩნდა. 22 ივლისმა ყველაზე ცხელი დღის რეკორდი 21 ივლისს ჩამოართვა. საშუალო გლობალური ტემპერატურა კი ერთ დღეში 17.9 ცელსიუსიდან 17.15 ცელსიუსამდე გაიზარდა. 21 ივლისის დედამიწის საშუალო ტემპერატურა 0.1 გრადუსით მეტი იყო, ვიდრე წინა 2023 წლის 6 ივლისს დაფიქსირებული რეკორდი. მანამდე კი ყველაზე ცხელი დღე 2016 წელს დაფიქსირდა, როცა დედამიწაზე ჰაერის საშუალო ტემპერატურა 16.8 გრადუსი ცელსიუსი იყო. საშუალო ტემპერატურა დედამიწის სამხრეთ ნახევარსფეროს მონაცემებსაც ითვალისწინებს, სადაც ახლა ზამთრის სეზონია, რაც გლობალურ საშუალოს ამცირებს. მეტეოროლოგები აღნიშნავენ, რომ რეკორდული დღეების დაფიქსირება კლასტერულად ხდება, შესაბამისად რისკი იმისა, რომ 23-24 ივლისის ისტორიულად ცხელი აღმოჩნდება, მაღალია. მსგავსი შემთხვევა 2023 წელსაც დაფიქსირდა, როდესაც ტემპერატურული რეკორდი 3-დან 6 ივლისში ჩათვლით ყოველ დღე იცვლებოდა.